Պարոն Ծառուկյան, այս Ռուսաստանը այնպիսի որոշումներ է հանում, որ մեր ժողովուրդը չի կարող Ռուսաստանից տա։ Երթացողն էլ պիտի աշխատի, թող իրան գա։ Հիմա մեր ժողովուրդ ոնց պիտի ապրի։ Այս Ռուսաստան մենք որպես եղբայրական պետություն ենք համարում։ Եթե այսօր Եվրոպան Ռուսաստանի հետ թշնամի է, մենք Ռուսաստանի հետ բարեկամ դաշնակից պետություններ ենք, ճիշտ է թե ոչ։ Եթե մենք հակառակ ենք ուզում անենք, գնանք Ռուսաստանի թշնամու հետ, Ռուսաստանը ասում է ընտրի։ Հայրենիքում բարեկեցիկ կյանքով ապրելու համար պետք է պայմաններ ստեղծվեն, ոլորտները պրոֆեսիոնալներ ղեկավարեն, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Բոլոր խնդիրների լուծումները «Առաջարկ Հայաստանին» ծրագրում են։ Ամենաշատը իմ չափ ժողովրդի հետ շփվող մարդ չկա։ Գյուղացու հետ էլ, կառուցողի հետ էլ, շինարարի հետ էլ, որսորդի հետ էլ, այգեգործի հետ էլ, ինժեների, բոլորի հետ շփվում եմ ու բոլորի ասածը մի բան է։ Այ որ մարդ լիներ, արդարացի, ամեն ինչի տեր լիներ, ունենար, որ աչքը գումարին չլեր, պաշտոնին չլեր, դիրքին չլեր, ճանաչում եմ, որ լավ թիմ հավաքեր, կարգավորեր, ճիշտ են ասում, այո, մարդը պետք է տեսած լինի, ունևոր լինի, արած լինի, կայացած լինի, ինքը իրանով ստեղծած լինի, որ աշխատողի ղադրն էլ հասկանա։